Karevçe sirili hayrına gitsner, aysor vaze gutsuz. İçpes nahabez pidişarına gwi, lendeli mer harga pajine. Yerallan hameraş, vasın hayren yats, irar şıhtayvats, ısbür kayastan yeh bayratsats. Hayot aşkarı, Acurti hano hokin vajarat kerzor ujeru Karyogov harpats vosokhin timats Tarnan gurprunsk Barisp ampardak Kutseyev haye garchats ir hogin Abri khagagyank azad onkakh Hayastani khagagutyan kakhnik asor mechne Ispür kayastan bidi hama tulvi. Vasın hayren yat. İrar şıhtay vat. Nabadag bidi la hayrenik. Ayt hayreniki meç bidi abin te ispür kahaya te hayasta pınagın. Yev tışna miyin timatı gur prunsk bittarna. İr ուժը Հայաստանի կարողականությունը եւ Սփյուռքի կարողականությունը Հայաստանի զորանալուն բիծարայացն է եւ ոչ թե մինակ դնդեցական որոշ քայլեր առնի Հայաստան ռազմական օրեն բիդի զորանա արդյունաբեր ռազմարդյունաբերական գետրոն բիդի դառնա Այն աստիճանի, որ Ադրբեջան ալ վախնա, նույնիսկ Թուրքիան, ատ պիտի լա Հայաստանի վարչագարքի նպատակը, և ոչ թե մուրացկանի պես խաղաղություն հայցե, և դառնա ըստրուկ ենթակա թե Ադրբեջանի և թե Թուրքիոյ. Եվ մորնա անդես է արհամար է մասնագի չտարցնես բրկահայ Հայաստանի զորացման, արդյունաբերության և որոշումներու։ Հայաստան բիդի դառնա համահայկական պետականություն։ Ասս սկզբունքը եթե լար 30 տարի առաջ, Ադրբեջանը չեր գրնար հարցագի ոչ Ղարաբաղի վրա, ոչ Հայաստանի վրա, Ղարաբաղը չէին գործընցներ, Աբիգար են Թերբեդրոսյան, Սարգսյան, Քոչարյան և Փաշինյան, պետք է հեռացվի ասվարճագարկը, բաշտոնի քալեն ի վեր, ինչ էր գործընցուցինք, 5000 երդասարտներ, որոնց գեծը համալսարական էին գրեթե 7000 հաշմանդամ դարձավ 150000-ի չափ արցախցիները քաղաքական դարձան, որոնք մեր մագի գարոդած են Բեդուցյունը գոքնե Ամսական 50000 գուտա, 50000 հացի գումարն է։ Հարգակաժինը վարձելու համար ընտանիքին։ 6000 ռուր, ռեն 1200 դոլար պետք է։ Ինչպես պիտի ապրի այդ ժողովուրդը։ Ով է բաճարը որ արցախցիները լքեցին արցախը, մարդ իր դունը գլցկե, եթե գյանքինը սպարնալիք չի գա, ատ սպարնալիքը, ով թյուրացուց ստեղծեց, Վարչապետ Փաշինյանը, իր անհերադես, անխոհեմ, անբադացխանդու ընդու, հայտարարությամբ,
Որ Ղարաբաղը Ադրբեջանի հող է։ Ինքը գցե նախորդ վարչագահները արդեն ընդունած են, որ Ղարաբաղը Ադրբեջանի հող է, սուտ է։ Ինչու համար բանակցություն կնեին։ Հակառակ որ սխալ էին, պիտի երթային հիմնահարցին, հիմնահարցը կսկսի 1928-ին, 1920-ին, 1920-ին, փետրվարին, Միացյալ Ազգերը, որ այդ ժամանակ League of Nations կոչվեր, Հայաստանի, Միացյալ Հայաստանի, Սպյուրքի և Հայաստանի, հողադարած հատկացուց 162 000 քառակուսի կիլոմետր։ Լևոն Դերբեզերոսյանը 1981-ին ինչու չբանչեց։ Եվ չլսեց Սպյուրքի ցայնին։ Մի քանի հոգի Սպյուրքեն վերցուց, պայծոններ դվավ ու վերջացավ։ Համահայկական պետականություն պիտի ստեղծվեր Հայաստանի մեջ։ Ադոր հաչավրդետ Քոչարյանը, որ քաղաքականություն է քաղաքապար չունի, հայոց պատմության ադելյակ չէ, Սպյուրքի մասին քաղաքապար չուներ, շարունակեց ինչ որ ամենախելացի կարծված Դերբեդրոսյանի քաղաքականությունը մասնագիորեն։ Վերջը եկավ Սերժ Սարգսյանը, ամենը մեծ ավերը գործողը եղավ Փաշինյանը։ Կացեք 2018-ին վեր, որ Բայստոնի եղավ, ինչպիսի հողադարած գործում ցուցածենք, ինչպիսի ընթերքի հարստություն գործում ցուցածենք, ամ դված է, ինքը դված է Ադրբեջանի։ Եվ մինչև օրս ունինք մենք պանդարյաններ, բետական Արցախի նահակահ վարչապետ զինվորականները պանդի մեջ են, կարելի երվակյալ, կարելի է ընդունիլ վարչակարգմը, որ համացայնած է ատ որոշումի։ Եվ չեն խոսիր, կարելի չէ Հայաստան հանդուրժող պիտի չլնա ներկա վարչագահին, որովհետև Հայաստանի քոյության արմադին կհարված է, կգածնահար է։ Շարունակեն։ Եթե եղբայրասպան փամփուշտ ու թաշուն, խորդագող հայու կահն ու խորան, ուղվի ոսոխին սրդին անվրև, կուցե ունենանք փայլուն աբակա, խոհեմ ու գարող առաջնորդ վարիչ, Հայաստան աշխարհ դառնա խաղաղվայր։ Հայաստան խաղաղ դառնալու համար պիտի ունենանք խոհեմ և գարող առաջնորդ։ Եվ եղբայրասպանությունը, ներքին հալածանքը պետք է թաթրեցվի, որ կշարունակվի այսօր, անոնք որ հակառակ են ԿԳԲ-ի, որևէ պատճառ շարժարիտ կփնտրեն, որպեսզի ձերբակալեն ժողովրդավարությունը, ոչ, ապացույցներ շատ կան։ Ուստի Հայաստանի ժողովուրդը դերբի դառնա իր պետության։ Եթե երկիրը ժողովրդավար է, ժողովուրդը պիտի դրե, ոչ թե վարչագահը։ Հաջորդ վերջին դունը։ Եթե ինտիմատրիներն ըլլան ողջահող, նույնը սկզբունքով միանպատակ, փոխանթշնամության հաշտ ու միագամ, հայ ժողովրդի շահին չադակով,
bedutyan tigung başban anlıgun mar hayastani sürunzun ratir uhten zarayel surp miasnutyan. Kutse ov hayer aytor hraşk hayastan artsakh tarna ampajan. Açı kırvatı Mart 2000'in. Ter Artsakh'ı Hayastani mas gazmelu çanker gayin. Ընդդիմադիրները ինչ կնեն? Ընդդիմադիրներու նպատակը մինակ վարչագարքին դեմ խոսիլ չէ. Ընդդիմադիրներու նպատակը ազգային ծրագիր առաջտանիլ է. Ազգային ծրագիր կնշանակե ադ քողերը, մեծ քողերը, որ գա ադոն ցանգը, ցուցակը հրադարակել է. Ընդդիմադիրներու բզդիկ գուսակցությունների իրարու հետ միական պետք է լինի, միասնական պիտի լինի, վասն հայրենյաց. Եթե ընդդիմադիրներու միասնական չէ, ինչ է իրենց նպատակը? Գուսակցական խմբակը բեդության կա, այդ հայրենասիրություն չէ. Adi gusak sana baş tutune. Bidverana gusak sana baş tutune. Gamantik vor himag nergayanan gusak tutyan nerga tutsiçnere. Anons nabadag bidilla zarayel aski. Yev hayrenikin. Zarayel gnishanage. Yev vor yergir vadanki meçe. Եվ իրենք ուղությունի շեղած են պետք է հեռանան։ Նոր ուժերու թիգունք պիտի գանկնի։ Ներկայիս Հայաստանը խարխապվան մեջ է, քաղաքականություն չունի։ Հայաստանը փրկելու համար գլխավոր ուղին մեկ է, Ռուսաստանը թիգունք չեղավ, աչագիր չեղավ Հայաստանի վերջին պատերազմի ընթացքին 44 օրյա և Ղարաբաղը գրավելու ժամանակ։ Ուստի աստիճանապես Ռուսաստանին պիտի հերացվի, ոչ ամբողջությամբ, որոշ կապեր պիտի մնան։ Եվ սակայն զորանալու համար Հայաստանը պիտի թիմի արևմուտքի, Եվրոպայի և Ամերիկայի։ Անոնց հետ ամբիսի փափուկ հերանգարային խոհեմ թիվանակիտական գաբեր պիտի ստեղծվին, որ չեն տարվի Թուրքիո և Ադրբեջանին Հայաստան։ Ադնելու համար ադակ թիվանակետ պետք է, որ ներկայիս Հայաստանի վարչագարքի մեջ չգա։ Եթե հաս վարչագարքը գուզե կոյադևել, հին ուժերեն մասմը, որ չէ զոքեն, անոնց պիտի ներգրավե և ոչ թե մեծամուտորեն, ինքնապավորեն, անհերադես կերպով, եսացեր օրերով բնդեմ, որ մենք կրնանք կնել, եթե դուք կրնայի գնեն 5 տարվա մեջ ինչ չլիք։ Հայաստանը գործարման անդունդի եզրին պերիք և Արցախը հանցնեցիք Ադրբեջանի։ Ուստի եզրակացությունը սաց է, եթե եկեղեցին իր բաշտոնը ձևափոխե, միասնականությունը ստեղծե, քայլ առ քայլ մեկ կաթողիկոսի թիրքը
ամրաբն տվի հայաստանի ընտիմատիրները իրարու հետ միանան եւ նախքին դիվանագետներու միջոցով եթե աս ներգա վարչագահը ինքսինքը չծեվափոխի դիրանան վարչագահքի Հայաստանի վարչագահը պիտի լա ասկայնական ներգա վարչագահը ասկայնական չէ եթե ասկայնական չէ արժանի չէ հարադավելու ասխրծկերով գավարդեն վերլուծությունը ոդանավորիս որոն խորակիրն է եթե եւ հուսամ որ այս ելույթս բետյաց ագանչներուն հասնի եւ որոշ փոփոխություն գադարեն իսեր հայ ժողովրդին եւ իսեր Հայաստանին ասպես կվերջացնեն եւ գանտիբին հաջորդ անգամ